Ամերիկացիների մի մասը կարծում է, որ ԱՄՆ-ի ազգային անվտանգության գործակալությունը ունի իրենց հեռախոսազրույցները գրանցելու իրավունք, մյուսները գտնում են, որ անվտանգության երաշխավորման համար դա անհրաժեշտ քայլ է։ Քուինիպյակի հարցման արդյունքներով, եթե 3 տարի առաջ ամերիկացիները ճնշող մեծամասնությամբ կողմ էին, որ քաղաքացիական ազատությունների և հակաահաբեկչական գործողությունների միջև հարկավոր է գերապատվությունը տալ երկրորդին, ապա այսօր ճնշին մեծամասնությունը կարծում է, որ հարկավոր չէ վնասել մարդու ազատությունները։ Ցայների տարբերությունը այնքան փոքր է, որ այլ հարցումների արդյունքով էլ ամերիկացիների 58%-ն է աջակցում հեռախոսային և ինտերնետային տվյալները գաղտնաբար հավաքելու կառավարության փորձառությունը։ Վաշինգտոնում գտնվող Դաշնային այս հաստատությունում հանդիպում է անցկացնելու ԱՄՆ-ի արտաքին հետախուզության հարցերով դատարանը, որտեղ ազգային անվտանգության գործակալությունը նախ պիտի տա մարդկանց հեռախոսային զրույցները գրանցելու հարցում բացատրություններ։ Էլեկտրոնային գաղտնիության կենտրոնը հայտարարում է, թե դատարանը շատ հեռու է գնացել, երբ թույլ է տվել, որ հեռախոսային ծառայություններից Verizon ընկերությունը տրամադրի բոլոր ամերիկացիների հեռախոսային գրանցումները և հորդորում, որ դատարանը դադարեցնի այս հետախուզությունը կամ լրտեսությունը։ Իսկ քանի դեռ գերագույն դատարանը որևէ որոշում չի կայացրել ու դեռ պարզել չէ, կկայացնի թե ոչ, ամերիկացիները կշարունակեն քննարկել, թե արդյոք իրենց խոսակցությունների գրանցումը իրենց ազատությունների սահմանափակում է, թե ոչ, իսկ հետախուզությունը կշարունակի նրանց խոսակցությունների գրանցումը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։